Ինչ ակնկալիքներն է քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից։ Լավ բաներ, միայն լավ բաներ։ Մեծ հույսեր։ Մեծ հույսեր։ Ինչ ակնկալիքներն է քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից։ Շատ լավ։ Շատ լավ, ինչ ասեմ, դիտեցինք էլի։ Տեսնենք ոնց անում, ոչ չլու, չգիտենք։ Վստահում ենք, ամեն ձևի վստահում ենք։ Մենք վստահում ենք։ Ենենք վստահում, որ ասենք մի ավել լավը չկա, որ դնված ենք, ավել լավը իշ լավնա դնենք, բայց մենք հինի չենք ընտրի, չգիտենք։ Իսկ որ քաղաքական ուժերին եք ուզում ազգային ժողովում տեսնել։ Հա, ո՞րն ասես, ո՞րն ավել մեր կողմից, որ ասեմ։ Լավ ծրագիր։ Իշխոր ազգի համար մի լավ բան կանի, որ թե ամբողջ ազգին կտանի ստրեսի։ Այսօր պետք է, այսօր բոլորը մեղավոր են, պետք է միանային իրար, Նիկոլի հետ միասին, ով մեղավոր էր մեղավորին պատժեին, էդի բնականաբար, եթե ես մեղավոր եմ, ընձի կարան գտնեմ, որ ես մեղավոր եմ, բայց այս պահին պետք է բոլորը միախմբեն մեկ մարդու պես, այս ազգը սենց վիճակի մեջ գցեին։ Դուք որ քաղաքական ուժին եք աջակցում։ Իմ քայլի։ Իմ քայլի։ Էս առաջը, առաջը սա է, հա։ Այո։ Լավը չգիտենք, չգիտենք, ուրիշ լավը չգիտենք, որ ասենք։ Որտեւ իրանց մեջ 90%-ից ավել սովորական մեր նման մարդիկ են։ Մտած դեպուտատ են աշխատում այդ գործի վրա։ Ու այսօր այդ 3 տարվա ընթացքում չթողեցին, որ այս երկրի մեջ մի լավ բան անեն։ 4 կողմից խանգարվում էր այդ պրոցեսը։ Գործընթացները, քաղաքական լիբո, այս պատերազմը, այս ամեն ինչը։ Մենք չկարացինք միախմբեինք, որ ինչ-որ մի բան կարանայինք անենք մեր ազգի համար։ Ո՞ւմ եք ուզում տեսնել ազգային ժողովում, որ քաղաքական ուժերին։ Միանշանակ քաղաքացիական պայմանագիր։ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ էլ ուրիշով կախի ազգի համար մտածող կա, բացի աթորի համար, որ սաղ հելել են, խառնվել են, իրար աթոր են ուզում, այնտեղ 10 տարի 20 տարի իրանք էին էլի, ինչ էին արել։ Պատերազմից հետո եթե մի մարդ կանգնում է վարչապետի կողքին, նշանակում է ակնկալիքները շատ մեծ են, ապագա կա։ Իսկ ընդհակաշարք առաջարկելու դեպքերի մասին լսել եք։ Ընդհակաշարք առաջարկելու դեպքերի մասին լսել եք։ Այո, կարող եմ նաև օրինակներ բերել։ Օրեր առաջ Աբովյանի գյուղերից մեկում բարգավաճ կուսակցությունը դպրոց ծաղիկներ էր ուղարկում ու երեխաներին ծրարներով գումարներ էին տալիս որպես վերջի զանգի նվերներ, բայց ողջունել էր տնօրենի քայլը, որ հրաժարվել էր ծաղիկներից, ասել էր մեր դպրոց պետք չի ուղարկեն, բայց այ երեխաները վերցրեցին գումարները զուտ որպես վերջի զանգի նվեր, բայց դե բոլորս էլ հասկանում ենք, թե դրա տակ ինչա թաքնված։ Ինչ ակնկալիք ունեք քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից։ Դե չեմ կարա ասեմ սենց կոնկրետ ինչ, բայց լրիվ սենց Նիկոլից մենք չգիտեմ ինչ ձևի ասեմ, մեր ամբողջ կյանքը ոնց որ Նիկոլից կախված է, այ սենց կասեմ։ Դեպի լավ, դեպի լավ, լավը որն է, լավը որն էր, ուղղակի այս պատերազմական շրջանը շատ խանգարեց, որը կախված էր նախկին իշխանություններից, ծախված, ոնց որ ասաց եկավ այս խեղճ մարդու գլխին ամեն ինչը, բայց այն որ անարխիան չկա, անարխիան չկա, մաքրություն ա տիրում, կոռուպցիան չկա, դա արդեն մեծ բան ա մեր համար, ակնհայտ ա։ Իսկ ձեր կարծիքով որ քաղաքական ուժերը կլինեն ազգային ժողովում։ Ճիշտ ասած չեմ կարող ասեմ, որովհետև ոչ մեկին չեմ հարգում։ Նիկոլից ենկող ոչ մի մարդ չեմ տեսնում։ Շիրինյան։ Շիրինյանը, այ մի քիչ Շիրինյանն ու Արամ Սարգսյանը, ուրիշ ոչ մեկի։ Իսկ ընտրակաշարք առաջարկելու դեպքեր լսել եք, թե չէ։ Շատ եմ լսել, բայց ասենք ինձ չեն արել։ Առաջարկ չի եղել, բայց շատ լսել եմ։ Ինչ եք լսել։ Դե ընտրակաշարքները Ռոբերտ Քոչարյանի պահով։ Դաժե պահեր ա եղել, որ ասել են, եթե ձեր ծնողներին տենան քնություններից կկտրենք, Նիկոլի հավաքներին։ Լսել եմ, շատ եմ լսել։ Դպրոցներում են ասել, թե համասարաներում։ Այո, դպրոցներում։ Կոնկրետ չեմ ասի, բայց դպրոցներում ասել են։ Որ քաղաքական ուժին եք աջակցում։ Քաղաքացիական պայմանագիր։
Այսինքն գոհ եք 3 տարի կատարված աշխատ։ Շատ, անչափ։ Հենց անձամբ իմ վրա այդ բարելավումը ազդել է։ Երբ որ կարքով հիվանդները գնում էին հիվանդանոց բուժվելու, այն մաղարիչները անպայման լինում էր, թեկուզ իրանք թոշակաբանը կարքով էին, անվճար պետքա պարկեն, բայց վերջում դուրս գրվելուց 20-30 հազարներով պետքա մցնեին բժիշկների գրպանները, բայց հիմա չկա, փարոսների դեպքում էլ, որ մեր առաջի 2 ամիսները պետքա վճարվեր, մաղարիչ լիներ, նոր այն 9 ամիսների գումարը իրանցը լիներ, բայց հիմա այդ չկա, որ մտնում ես ձեռքդ գրպանը, որ մցնես գումարը, վայ ասումա դուրս արի, էլ պետք չի մեզ դա։ Այդ հերիքա, ազնվությունը էլ եմ կրկնում, ազնվությունը, արդարությունը հալացվում է, բայց չի մեռնում։ Ու հույսով ենք, որ մի այս էլ պետք է մեր հաղթանակը լինի, իհարկե արդարության հաղթանակը։ Ցելի 738-ի զորքը շարված ա եղել, որ ստիպված ընտրել ենք Սերս Սարգսյան, ուրիշ ոչ մեկի, իսկ արդեն Նիկոլ Փաշինյանի 18-ին հեղափոխությունը, որ եղավ, զորքը շարվեց և ասեց ձեր հարցողությամբ ենք թողում, ում կընտրեք։ Ես սնունդի պահով ամեն ինչ փոխվել է, քիչ եմ տեսել, մի ամսով եմ Նիկոլ Փաշինյանը եկել, մի ամս եմ ծառայել այնց հետո, բայց լիքը լավ բան էր եղել, այլի սնունդի հետ կապված։ Ու քանի գնումա լավն ենք տեսնում, վատ չենք տեսնում, այս ինչ որ եղավ ամեն մեկն է մի սխալ կարում այդ կյանքում անի, այդ սխալի իմունքներով ճիշտն էլի դասում, պետք չէ միանգամից հիասթափել ամեն ինչից, այդքան բան կարամ ասեմ։ Իսկ ինչ ակնկալիքներ ունեք քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից։ Ո՞ր կուսակցությունից։ Քաղաքացիական պայմանագրի միայն լավը, ես ինձ էլ են զանգեր գալիս, լինում է որ զանգում են, ասում են միամիտ ձեր համար ընտրվել, հարց են տալիս, պատասխանը միանց հարց են, միայն լավն եմ ես մտածում որ կարա լինի, Փաշինյանից վատը չենք սպասում այդքան բան կարամ ասել։